Սպասը սրբովո աստվածածնի բարեխոսության, դեր ընկալ զաղաչանս մեր և կեցոս մեզ, Սուրբ զասվածածինն և զամեն այն Սուրբս բարեխոս արասուկ ար հայրի հերգինդ, զիգամեցյալ ողորմեց և կտացյալ գեցու սեզ արարածս յուր, ամենագալ դեր ասված մեր գեցո և ողորմյա, գեցո տեր և ողորմյա, ընկալ տեր զաղաչանս մեր, բարեխոսությամբ Սուրբ աստվածածնին անարած ծնողի միածնի որդվոքո և աղաչանոք ամեն այն սրբոցքոց և ավուրը շնորիվ, լուր մեզ տեր և ողորմյա, ներյա, քավյա և թողս մեղս մեր, արժանավորյա գողությամբ փառավորելս քեզ ընդվորդվո և ընդսրբո հոգվույդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, մեղա Աստուծո, մեղուցյալ եմ Աստուծո, խոստովան իմ առաջի Աստուծո և սրբովո Աստվածածնին, և առաջի ամենայն սրբոց, և առաջի ձեր, հարկ և եղբարկ, զամենայն մեղը զոր գործյալ եմ, քանզի մեղախորդով, բանիվ և գործով, և ամենայն մեղոք զոր գործեն մարդիկ, մեղա, մեղա, աղաչեմս ձեզ, խնդրեցեք վասն իմ Աստուծոս թողություն, Սե ամենան անձնացքոց, անձելույն և աժմուս և առաջագային բրգես ես կեզ, և աստարես էի կորդս պարիս, և անգուս ես կեզի անդեցել գյանս, ամեն։ Ազատես սե և աս ձեզ մարդասերն աստված, և թող ձեզ ամենայն հանցանս ձեր, տացես ժամանակ ապաշխարելո և գործելոս բարիս, ուղես սե զարաչիկա գյանս ձեր, շնորոք սուրբ օգուն, հզորն և ողորմած, Եվ նմա պարկ հավիտյանս ամմեն։ Հիշա լիջիկ առաջյան մա գարին աստուծո։ Աղակեցեք արդեր ամնանի երկիր, ծարեցեք դար նուրախությամ։ Հատեք առաջին Սուրբ եգեղեցյավս աղաչսուկս դեր, զիսովավ պրգես ես մեզի մեղած, և գեսուս է շնորի ողորմության յուրով, ամենագալ դեր աստված մեր գեցո և ողորմյան։ Ի մեջ տաճարիս և առաջի աստված ընկալ, և պայծառացյալ սուրբ նշանացս և սուրբ տեղվույս, խոնարյալ երկյուղիվ երկիր պագանենք, ըս սուրբ և սրաշալ և սաղթող, ըստերությունդ քորտնեմ և փառավորեմ, և քեզ մատուցանեմ զորնություն և ըս փառս հոր և օրդվո և օգուիտ սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, մտից առաջի սեղանո Աստծո առաստված, որ ուրախ առնես մանկությունին։ Թադարային Աստված և իրավ արային Թադաստանի ոմ։ Խոստովան եղեց քեզ օրդնությամբ, Աստված, Աստված իմ։ Ու Աստված զորիչն իմ ես ընդեր մորաց արձիս, ընդեր դրդունք նամ ես ինեղել չշնամվո իմո։ Առաքյա տերս դույսքո և ճշմարտությունքո, զիարաշնորթես են ինձ և հանցեն զիսի լյարս ու և ի հարկսքո։ Մդից առաջի սեղանո Աստուծո Աստված, որ ուրախ առնես մանկություն իմ։ Խոստովան եղեց քեզ օրդնությամբ, Աստված, Աստված իմ։ Հարց ընդեր դրդում ես անցնիմ, կամ ընդեր խրովեսիս, ուսար Աստված, խոստովանյան նմա փրկիչ, երեսած իմոց Աստված է։ Հարկ հոր և օրդվո և հոգվոյ սրբո։ Այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն, Եվ եվ սխավությանս դեր աղաչեսուկ, որդնեսուկ զամենագալ նաստված զհար դյարն մերո Հիսուսի Քրիստոսի, որ արժանի արարս մեզ գալի դեղ ոչս պարապանության, և երկել զերկս հոգևորս,
Ամենագալ ներ աստված մեր գեցո եւ որմիա իհարկիքում սրբության եւ իտեղ ոչս փարաբանության հրեշտակած բնակարանիս եւ մարդկան քավարանիս Առաջի աստված ընկալ եւ պայծառացյալ սուրբ նշանածս եւ սուրբ սեղանույս խոնարյալ երկյուղիվ երկիր պագանեմք սուրբ ստրաշալի եւ սաղ դոսերությունդ կորտնեմք եւ փարավորեմք եւ քեզն եկնային զոր սնմատուցանեմք զորտնություն եւ ասպարս ընդհոր եւ ընսրփոք վույտ Այժմ եւ միշտ եւ հավիտյաս, հավիտենից, ամեն։ Thank you.
Օրդնյա թագավորությունն հոր եւ օրդվո եւ օգտվույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյան սավիտենից ամեն։
եւ մարդասերես Աստված գոլով եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Մոդեցան Երուսաղեմի եւ հասան Պետպակե ցիտենյաց լերան մոտ այն ադեն Հիսուս իր աշակերտներեն երգուքը հրգեց ասելով անոնց կացեք ցեզի հանդիպած քյուրը եւ հոն իսկույն իր ավանագին հետ գաված էշ մը պիտի գտնեք քաղեցեք Եվ ինձի բերեք զանոնք, Եվ եթե որևէ մեկը բան մը ասեց ձեզի, ասեք թե իրենց տիրոջ պետք են, Եվ անմիջապես պիտի հրգե զանոնք. Այս ամենը դեղի ունեցավ, որպեսզի կատարվի մարգարեին խոսքը, ասեք Սիոնի տեսել, Ահա թագավորդ կուկա քեզի հեզությամբ, հեծած Իշու եւ անոր ավանագին վրա, աշակերտները կացին եւ գադարեցին այնպես ինչպես, որ Հիսուս հրամայեց անոնց, Փերին էշ եւ ավանագը անոնց վրա իրենց ըսկեսները զետեղեցին, Եվ Հիսուս նստավ անոնց վրա, Շատ ժողովուրդ իրենց հագուստները դարածեցին ճամփու վրա, Իսկ ուրիշներ ձարերեն ջյուղեր կգտրեին, Եվ անոնց մով գծած գեին ճամփան, Եվ բազմությունը, որ արջևեն եւ յետևեն գերդար, գաղագերը սելով, օրհնություն Թավիթի որդին, օրհնյալ է ան, որ գուքա տիրոջ անունով, օրհնությունի բարձուս. Եվ երբ Երուսաղեմ մտավ ամբոչ քաղաքը թղթեցավ, Եվ ասավ, ով է սա, ժողովուրդը պատասխանեց, սա Հիսուս մարգարեն է, Գալիլեո Նազարետ քաղաքեն, Հիսուս դաջան մտավ, եւ դուրս վտարեց բոլոր անոնք, որոնք դաջարեն ներս գծախեին եւ գքնեին, Դագնու վրա արավ սեղանները լումայապողներուն, Եվ աթորները աղավնի ձախողներուն, Եվ ասավ անոնց, կրված է, դունս աղոտքի դուն պիտի կոչվի, Իսկ դուք ձայն դարձուցած եք ավազակներու որջի,
Մոդեցան դաջարին մեջ գույրեր եւ գաղեր Հիսուսի մոտ եւ դերը բժշկեց անոնք Քան այբետներն ու թբիրները երբ տեսան հրաշքները զոր Հիսուս գործեց եւ մանուկները որոնք դաջարին մեջ գաղաղակ էին գփարգանային որովհետեւ գլսեին Օրնություն Դավիթի որդի Իսկ մեկ պարավոր է սուկ, որ առաջ կան զավիտյաս, երկիր պագանելով սրպո երորդության և մի ու աստվածության, որ և որդվո և ոգվույն սրպո, այժմ և միշտ և ավիտյաս ավիտենից ամեն։ Եվ եվ աստվածության, Yeah.
արժանավոր եղիցուկ օութիամ, արավորելս քեզ ընդհոր և սուրբ օգվույտ, այժմ և միշտ և ավիտյաս ավիտենից ամեն, խաղաղություն Եվս բաս, ամրացո ազ մեզ, եվ աներկյուղ պահի ամեն այն չարը, հավասարյաս մեզ ընճշմարիտ երկր պագուսկո, որ քոքվով և ճշմարտությամ կեզ երկիր պագանեն, վասնզ ամենասուրբ երորդությանդ, վայել է պարկ իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիտյաս ավիտենից ամեն, օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Օրդնյալ, ամեն։ Տեր Աստված, օրդնես ես, ամենես ես, Oh!
Alleluia, Alleluia. Ով է սա թագավոր փառած, Տերը զոր զորության փյուրով, Տեր կարողի պատերազմի, Համբարձ է իշխանը սուրսերի է, Համբարձ ինդրուն հավիրենից է մծե թագավոր փառած, Ով է սա թագավոր փառած և Տեր զորությանց, Օրդնյալ, եկյալ, անվամբյալ, Օրդնյալ, որ գալոց ես, օրդնություն ի բարձուն ես. Սավիտենից ամեն խաղաղություն ամենեցով Ooh.
ին սրբարար զորությունն հոր եւ օրդվո եւ օգվույն սրբո Եղիցի են ձեզ ընդամեն ես յա Սրբազածության փորինել նվաց եւ համաձարկապես գոչելով աղաղակել նոսին եւ ասել Այս է արյունին,
քաղաքս ձեր եւ բազմաց եղանի ի քավություն եւ ի թողություն մեղա Սրբոգ ուսին Մարիամու
Եվ Հովանու Մկրտչին Ստեփանոսին Ախավկային, Եվ ամենայն սրբոց, Եղիցի Շատակի Սուրբ Պատարագս, Աղաչեմ։ Սապետն մեր եւս պատվական հայրապետն ամենայն հայոց ըստ էր Տեր Գարեգին երկրորդ սրբազնագույն կաթողիկոսն նաեւ Թեմիս բարեխնամ առաջնորդ ըստ էր Հովնան արքեպիսկոպոսն շնորհեսես մեզնդ երկայն ավուրս ու իր վարդապետությամբ Yes, sir.
ուրություն մեծիս Աստուծո, եւ փրկչիս մեր ո Իսուսի Քրիստոսի, անձեզ դամերեսյա.
Փորկություն եւ բարձր եւ ողջո եւ ողքույն սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն
Քրիստոս Աստված մեր։ Նյա եւ օրնյա առաջի ցյալ զախ ինքս եւս ծարայքս ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչի վտքով ի խաղության հրկե ազատիա հերևելի եւ հանրեւույթ թշտ եւ զորքի եւ սուրբ օգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն մի քանի հայտարարություններ առաջին հերթին շնորհակալություն հայտնենք մեր Գիրակ Նույավաժարանի դնորենության և ուսուցչական գազմին, որ այս թափորի մեծ մասը իրենք գազմագերբեցին, շնորհակալություն բոլոր այդ երեխաներին, որոնք մասնակցեցան
Ուրեմն այս օրվա քարոզեն յետքը միգադարվի Սուրբ Հաղորդության Փաշխումը եւ անմիջապես անգե յետքը Տրնպացեքի արարողությունն է, որ մի յետք, եթե երեխաներ կամ բադանիներ կան, որոնք խոսելու դժվարություն ունին, կմոդենան եւ իրենց օրհնությունները կստանան Սուրբ Խորանեն։ Ինչպես կնկատեք, այսօր մեզի հետ է հոգեշնոր հայր Երեմիա Վարդապետ Աբկարյանը, հայր Սուրբը ծնած է Էջմիածին, ուսում առած է Քևորքյան ժամարանեն ներս, ավարտել է յետք Աբեղա ծերնատրված, որ մի յետքը իր թեզը ներկայացնել է յետքը ստացած է վարդապետական աստիճանին, մայրատորեն ներս վարած է ստանցնելով դարբեր վաշտոններ, թեմիս պարեխ նամ առաջնորդ, կերաշնորդ էր Հովնան արքեպիսկոպոս Տերդերյանի գարկատրությամբ, հրավիրված է այստեղ արևմտյան թեմեն ներս գործելու, սրբազան հոր օգնականն է առաջնորդարանեն ներս, Սուրբ Ղևոնդյանց Բրբենքի առաջնորդարանեն ներս, նաև սրբազան հոր օգնականը եւ խորհրդադուն ըլալով հանդերձ գվարե շատ մուրիշ պաշտոններ, ինչպես նաև երդասարցացի դնորենության այդ ծանր բարդականությունը։ Հայր Սուրբը մեր նոր երդասարդ խոստումնալից եւ անփասիվ անձնավորություններեն մեկն է, գմախտենք իրեն երկար առողջկյանք եւ ծառայություն հոգեոր անդաստանեն ներս։ His Eminence Archbishop Hovnan Derderian invited Very Reverend Father Yeremia Vartabet Abkarian to celebrate the Divine Liturgy today. He is the advisor of our Serpazan and also he is the director of the youth at the Western Diocese. May God grant him long life, health, so that he continues his endeavor by serving the Church for the glory of God. Մեզի հետ է նաև հարդաճած Զայրակույն Վարդապետ Յարդմյանը, որ բոլորիդ ծանոթ է. We have among us also Reverend Father Դաճած Զայրակույն Վարդապետ Յարդմյան, who always during these feast days comes and supports us. May God grant him long life and service in the church. Հագիրջ անկերեն քարոզ դալի յետքը պիտի հրավիրեմ հայր Սուրբը, որպեսի օրվա հոգևոր պատգամը մեզի շնորհե։ You all know that today is Palm Sunday. It is the day when Jesus Christ entered into the holy city and the people were excited with his visitation into the city, and they were rejoicing and praising the name of the Lord, saying, Hosanna, blessed is he that comes in the name of the Lord. There is a difference between 2,000 years ago and today, when all of us joined the procession as we were entering into the church. You see, we were entering not by ushering in Jesus Christ, but we were entering as Christians. At that time, all the people who were there, they were Israelites. They were waiting for the Messiah to come. They saw in Jesus that revolutionary leader, and they felt like he was the one who was going to redeem them. But Jesus came for a higher reason, not only for the people of Jerusalem, but for the world. Because God loved the world so much that he sent his only Son, so that through him
we can live forever and no one can perish. So today, during this procession, we enter with Jesus, believing in Him, trusting in Him. And whenever we have issues in our lives, difficulties, problems like mountains, believe me, God is in control. Jesus is with us. He promised us, I am with you to the end of the ages. Not only walking through the holy city of Jerusalem, but walking all the way, putting our trust in Him, believing His commandments, becoming the salt and the light of this world, and praising His name, which is above every name. Glory to Him who comes in the name of the Lord. Amen. Rahmetse karşıdur. Thank you. Բարի քեսօր բոլորիդ։ Ինչպե՞ս եք։ Փառք Աստծո։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո, ամեն։ Օրդնություն դավթի որդուն, օրդնյալ է, որ նա գալիս է Տիրոջ անունով, օրդնություն բարձունքներում։ Սիրելի ժողովուրդ, պիտի խնդրեմ ամենքդ ինձ հետ այս տողերը կրկնեք։ Օրդնություն դավթի որդուն, օրդնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրդնություն բարձունքներում։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այսօր մեր եկեղեցու համար եւ քրիստոնյա ողջ ժողովրդի համար ուրախության տոն է, ուրախության առիթ է։ Մեր հոգիները ցնծության եւ ուրախության մեջ են, որովհետեւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի տոնն է այսօր, որ մեկ անգամ եւս Աստված իր ողորմությունը փոխանցելով ամենքիս, եկել է աշխարհ իր սիրելի զավակին մխիթարելու եւ առաջնորդելու այս երկրավոր կյանքի մեջ։ Ահա այսպիսի բազմություն կար Երուսաղեմի մեջ, սիրելիներ, երբ մեր Տերը Հիսուս Քրիստոս իր առաքյալների հետ եւս որոշեց ուխտավորաբար Երուսաղեմ գար, որովհետև մեծ տոն էր Երուսաղեմի մեջ, եւ տարբեր շրջաններից մարդիկ եկել էին Երուսաղեմ իրենց ուխտը վերանորոգելու։ Եվ ահա Հիսուս եւս իր առաքյալների հետ ելավ ճանապարհ դեպի Երուսաղեմ։ Եվ ահա այն ժամանակ Հիսուս, ինչպես որ ավետարանն է մեզ փոխանցում, ասում է իր առաքյալներին, կանչեց եւ ասաց. Գնացեք եւ այս գյուղի մեջ մի ավանակ կտեսնեք իր քուրակի հետ, վերցրեք այդ ավանակ իր քուրակի հետ եւ բերեք ինձ, եւ եթե ձեզ ասեն, այդ ում համար եք տանում, դուք նրանց պատասխանեք, մեր Տիրոջ համար։ Եվ ահա առաքյալները այդպես էլ արեցին, բարձրացան այդ գյուղը, տեսան ավանակ իր քուրակով, արցակեցին այդ ավանակին եւ շարժվեցին դեպի Հիսուս Քրիստոս։ Եվ ահա այնտեղ կային, ասում է, մարդիկ, եւ նրանք հարցրեցին, այդ ուր եք տանում ավանակը իր քուրակով։ Եվ առաքյալները նրանց պատասխանեցին, մեր Տիրոջ համար ենք տանում։ Եվ նրանք հոժարաբար ընդունեցին նրանց խոսքը, եւ նրանք շարժվեցին դեպի վար այդ լեռից։ Եվ այն ժամանակ, ասում է, Հիսուս նստեց ավանակի վրա, եւ նրանք միասին Երուսաղեմ մտան։
Եվ ինչպես որ դուք քիչ առաջ բարձր ձայնով այս տողերը արտասանեցիք, սիրելիներ, որ օրտնություն դավթի որդուն, օրտնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրտնություն բարձունքներուն, նույն այս խոսքերը շատերը այնտեղ հավաքված սկսեցին բարձր ձայնով արտասանել, նույնիսկ ասում է ավետարանիչը, որ իրենց զգեստները հանեցին և դրեցին Հիսուս Քրիստոսի ոտքերի տակ, ճյուղերը ձիթենու կտրած մատուցեցին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ոտքերի տակ, և Հիսուս փառավոր կերպով մարդկանց շուրթերին, մարդկանց բերանից դուրս եկած օրտություններով լեցուն, Հիսուս Երուսաղեմ մտավ, որովհետև իրապես Աստծո որդին էր գալիս, և մարդիկ բոլորը պատրաստ էին Տիրոջ առաջ խոնարհվելու, իրենց սրտերը զոհաբերելու մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոսին։ Սիրելիներ, Հիսուս ինքը երկնային թագավորն էր, և երբ որ Երուսաղեմ մտավ, ասում է վերստին ավետարանը, որ Մարգարեի խոսքը կատարվեց, որովհետև թագավորը եկավ, որ ինքը Հիսուս Քրիստոս էր, թագավորը եկավ և մտավ Երուսաղեմ։ Հրեաները այդ օրերին սպասում էին ոչ թե այն թագավորին, որ պիտի գար և իրենց խոնարհություն քարոզեր, այլ սպասում էին, որ պիտի գար մի թագավոր, ով պիտի գար զենքերով, ով պիտի գար մարտնչելու, ով պիտի գար հալածելու այդ ժողովրդին և իրենց գերությունից ազատելու։ Բայց Հիսուս, սիրելիներ, երբ որ Երուսաղեմ մտավ որպես թագավոր, նա ասաց, ես եկա իմ խաղաղությունը բերելու, ես եկա իմ խաղաղությունը այս երկրի վրա հաստատելու։ Եվ Հիսուս, երբ որ մտավ որպես թագավոր Երուսաղեմ, նա չմտավ իշխանություններ փոխելու, թագավորություններ գահանկեց անելու, այլ Հիսուս եկավ մարդկանց սրտերը միայն ու միայն փոխելու համար։ Երբ որ մի թագավոր հաղթանակած է, սիրելիներ, և գալիս է խաղաղության համար, այդ օրերին ժողովրդի մեջ հետևյալ մտայնությունը կա։ Եթե գալիս է պատերազմելու թագավորը կամ իշխանը, հետևաբար նա գալիս էր ձի հեծած, իսկ եթե գալիս էր խաղաղություն բերելու, խաղաղության քարոզիչ էր, խաղաղության թագավոր էր, նա գալիս էր ավանակի վրա նստելու։ Եվ երբ որ ժողովուրդը լսում էին, որ խաղաղության համար է, բոլորը ելնում էին այդ թագավորին դիմավորելու և նրա առաջ ծունկ խոնարելու։ Այդպես և Հիսուս, երբ որ եկավ որպես խաղաղության թագավոր, բոլոր իրենց ծունկերը խոնարեցին, իրենց զգեստները խոնարեցին, իրենց սրտերը խոնարեցին, երկնային Տիրոջը, խաղաղության քարոզիչ Հիսուս Քրիստոսին մեր կյանքի մեջ ընդունելու համար։ Եվ ի՞նչ եք կարծում, եթե մեր համայնքի մեջ կամ ընդհանրապես, եթե ունենք մարզիկներ, որոնք որ մեծ հաղթանակներ են ունենում, ինչպես ենք նրանց դիմավորում, սիրելիներ, չէ որ մենք էլ ամենքս գնում ենք օդակայան, և երբ որ մեր մարզիկները հաղթարած վերադառնում են, նրանք դափնեպսակներով, ծափերով, ցնծությամբ և ուրախությամբ ենք ընդունում։ Այդպես և մեր Տերը Հիսուս Քրիստոս այս երկրային կյանքի մեջ արդեն իսկ հաղթանակած թագավոր էր, որովհետև նա քարոզեց Տիրոջ խոսքը, այս էր Տիրոջ խոսքի քարոշությունն էր Հիսուսի հաղթանակը, նա բժշկեց բազում մարդկանց, այս էր Տիրոջ հաղթանակը, նա մահացածներին հարություն տվեց, ահա սա էլ Տիրոջ հաղթանակներից մեկն էր, և այս ամբողջ լուրերն էին լսել այդ մարդիկ, և դրա համար էին հավաքվել Երուսաղեմում, և մեծ ցնծությամբ ընդունում էին նրան, և այլևս որպես Դավթի որդի, որպես Աստծո որդի, որպես Սպասվող Մեսիա, նրան էին դիմավորում, և դիմավորելով հանդերձ ցնծությամբ արտասանում էին օրտնություն Դավթի որդուն,
օրտնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով օրտնություն բարձունքներին։ Այսօր մենք էլ, սիրելիներ, հավաքվել ենք այս եկեղեցու մեջ մեր Տիրոջը դիմավորելու։ Մենք էլ այսօր մեր սրտի մեջ եղող աղտերը, մեղքերը, օրտնությունները այսօր բերել ենք այստեղ, որպեսզի Տերը անցնելով դրանց վրայով մաքրի մեր սրտերը, մաքրի մեր հոգիները, մեր մեղության աղտավորված մարմինը ազատելու յուրաքանչյուր մեղքից և աղտից, սիրելիներ։ Այսօր Տերը գալիս է բժշկելու մեզ, այսօր Տերը գալիս է մեզ հարություն տալու, այսօր Հիսուս գալիս է այստեղ մեզ կենթանացնելու, մեր աչքերը բացելու, մեր սրտերը քարացած, կարծրացած այդ սրտերը, քարե ամրացած այդ սրտերը փխլելու, որպիսի այն Տիրոջ Հիսուս Քրիստոսին կարողանա ընդունել։ Եվ այսօր իրապես այստեղ ենք մեկ անգամ ևս մեր սիրտը որպես ընծա Տիրոջը զոհաբերելու, որովհետև մեզ մեր Տեր Հիսուս Քրիստոս իր կյանքը նվիրաբերեց, իր սիրտը նվիրաբերեց որպես մեծագույն ընծաներ։ Այսօր մենք մեր Տիրոջը նյութեղեն ինչ էլ որ մատուցենք, նրան ոչինչ պետք չէ, որովհետև նա ուներ ամեն ինչ և նույնիսկ չխնայեց մեզ համար իր ամենակարևորը, կյանքը։ Եվ Աստված այսօր, երբ որ եկավ մեկ անգամ Երուսաղեմ, որ այստեղ է այսօր մեկ անգամ գալու է այս Երուսաղեմը, սիրելիներ, մեզանից մեր Տեր Հիսուս Քրիստոս պիտի խնդրի մեր սրտերը, որպիսի այդ սրտերի մեջ ինքը կարողանա մշտապես ապրի և մեզ խաղաղություն պարգևի։ Եկեք սրտաբաց կերպով, խոնար սրտով, ազնիվ հոգով, սիրելիներ, շարունակենք պատարագի մնացած արարողությունը, մեր շուրթերը բացենք և աղոթենք մեր երկնավոր Տիրոջը, որի գալուստը, որ պիտի լինի և այսօր նաև այդ հիշատակության օրն է, որ եկել է Երուսաղեմ որպես, մեր հոգիները խնդրենք, որ ծաղկացնի, և վերջապես մեր մեղքերը, մեր աղտերը, որ ունենք մեր այս երկրավոր կյանքի մեջ, թույլ տանք և դնենք նրա ոտքերի տակ, որպեսի սրբի և ազատի մեզ։ Եկեք խոնարհությամբ աղոթենք երկնավոր Տիրոջը, որ մեր սրտի մեջ ծնվի մեկ անգամ ևս, և մեզ այս երկրավոր կյանքի մեջ, որպես հաղթանակած անձինք պահի պահպանի, մինչև որ երկրորդ գալուստին մեկ անգամ կհանդիպենք մեր Տիրոջը, և հպարտաբար կարող ենք ասել, Տեր, խոնարհաբար այս երկրավոր կյանքի մեջ ծառայեցինք քեզ, քո պատվիրանները կատարեցինք, հետևաբար ընդունիր մեզ որպես քո սիրելի զավակը։ Թող Տիրոջ սերը և խաղաղությունը լինի ամենքիս հետ, և ամենքս էլ զորացած Տիրոջ շնորներով այս երկրային կյանքի մեջ, Տիրոջ օրհնություններով շարունակենք մեր քրիստոնեական կյանքը։ Աստված օրհնի ամենքից, սիրելիներ, և նաև շնորհավորում եմ այս հրաշալի տոնի առիթով ամենքիդ, և նաև իմ երախտագիտությունն եմ հայտնում առաջին հերթին մեր սիրելի Տերհայրին, որ առիթ է ընձեռնում ամեն անգամ գալու և պատարակ մատուցելու այստեղ, իմ երախտագիտությունն եմ հայտնում մեր սիրելի սարկավակներին, որոնք խոնարհաբար իրենց ծառայությունն են մատուցում Սուրբ Խորանին, ինչպես նաև մեր երգչախմբին, որոնք որ իրենց գեղեցիկ կատարումներով ամենքիս հոգիի մեջ են ներթափանցում և դռներն են բացում նաև երկնքի, որպեսի կարողանանք մեր սրտից ելած աղոթքները հասցնենք մեր Տիրոջը և Տիրոջ կողմից ողորմության արժանանանք։ Մեր երախտագիտությունը և շնորհակալությունն ենք հայտնում նաև այս ծուխի վարչությանը, վարչության ատենապետին, ծխական խորհրդի ողջ անդամներին, տիկնանց միությանը, երիտասարդաց, բոլոր օժանդակ մարմիններին, որոնք որ ամեն ջանք չեն խնայում, որպեսի այս եկեղեցին ծաղկի, զորանա և իր դռները մշտապես բաց պահի մեզ բոլորիս համար, սիրելիներ։ Եվ վերջապես նաև իմ երախտագիտությունն եմ հայտնում ամենակարևորը ձեզ, սիրելի հավատացյալներ, որովհետև դուք եք, որ մեզ ուժ եք տալիս այս եկեղեցու կյանքի մեջ ծառայելու, դուք եք, որ մեզ ուժ եք տալիս մեր հոգևոր կյանքը իմաստավորելու, դուք եք, որ մեզ ուժ եք տալիս խոնարվելու
եւ ձեզ սпасավորելու եւ վերջապես դուք եք որ մեզ առաջնորդում եք դեպի ծառայության, դեպի նվիրման եւ դեպի հավիտենական կյանք ամենքիդ առաջնորդելու հույս եւ խաղաղություն։ Տիրոջ սերը թող լինի ամենքիդ հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Եվ դուր մեզ, եւ դուր մեզ, եւ դուր մեզ։ Եվ դուր մեզ համարձակաձայն բարբարով բանալս բերանս մեր, կարդալս քեզ երկնավորդ հայր, երկել եւ ասել։ Ամենակալի վայել է փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Amen.
միշտ եւ ավիտյաս ավիտենի։ Սուսի Քրիստոսի ճաշակես սուկ սրբությամբ, որի չալ երկնից բաշխի միջի մերում, սա եկյանք հույս, հարություն, քավություն և թողություն մեղած, սա մոս ասացեք տյարն Աստուծո մերում, սա մոս ասացեք երկնավոր թագավորիս մերում անմահի, որ նստի Իկարս քերով բեակաս։ Oh.
Vorbele sunt la vorbele, vorbele de la
Thank you.
Oh,
Co ժողովուրդս քո եւ օրդնյա ժառանգությունս քո ազրում է եկեց փոքո պահյա Սրբյա ասոսա որ փոխունեցին սիրովս վայրչություն տանքո Դու ես մեզ փառավորի աստվածային զորությամբ եւ մի թորս ուսացյաս իքես Ասխաղություն պարքեվյա ամենայն աշխարհի եկեղեցյաց կանայի Ակաբորած Քրիստոնեից եւ զինվորյալ մանկանց նոցա եւ ամենայն ժողովրդյաս Սի ամենայն դուրգ բարիք եւ ամենայն պարքեվ կատարյալ գիվերուստենի չարարիք են որ ես հայր լուսով Եվ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ավիտյաս հավիտենից ամեն Amen.
կատարում նորինած եւ մարգարեից, դու ես Քրիստոս Աստված փրկիչ մեր, որ լցեր հայրական տնօրինությունս քո, լից մեզ հոգվովդ քո սրբով։ Deo, grazie, Gesù, ci è grazie, grazie, in sua, che è il cuore.
Սոքա զի բացից զի այս դուր ընտյարն է եւ արդարք մտանեն ընսա ոչ թե միայն արդարք մտանեն այլ եւ մեղավոր խոստովանությամբ եւ աբաշխարությամբ արդարացյալ կմտանեն ընսա զի սա է դուրն երկնից եւ հովի տրտմության զորուղտյած աստված հակոբա արդարոց հանգիստ մեղավորած խավարան Քրիստոսի արքայարան, հրեշտակած բնակարան, սրբոց ժողովարան, տեղի ապավինի եւ տուն Աստուծո։ Արժան եւ ճշմարիտ են այդ օրին, զորս ասես բազմցեն ոչ եղեց բույս, քանզի սա է մեզ մայր անարատ, եւ իսման է ծնանիք որդիկ ուսո եւ ճշմարտության, եւ սա է մեզ հույս կենաց, Եվ սովավ կդանեմ կսպրկություն հոգոց, Եվ զի սա է մեզ ճանապարհ արդարության, Եվ սովավ ելանեմ ար Քրիստոս հայրն մեր երկնավոր։ Yeah.
տեսանեմ կստերն մեր Քրիստոս, որ բազմյալ կայ վերա սրբո սեղանույս, եւ կոչե առինքն ըսկամարարս յուր, թե ուր եսնեմ անդ եւ պաշտոնյայն իմ եղիցի։ Գին եմ անաբագան արյան որդուին Աստուծո, ծնծութիամ օրնել սու սպրգիչ մեր Քրիստոս, եւ ասասու գամենեքյան, փարք սոսկալի քալստյան կում դեր։ Որին Աստուծո, ահագին ձայնիվ գոչե ասելով, ահա պեսակ գա, արիկ ընդարաչ նորա։ Ահա ես եմ մանգունքի իմ զոր ետ ինձ Աստված, գամք ամենեքյան և ագնուն իմ դեսույին Քրիստոսի,
Եվ լսելով զերանավետ պարպար նորա։ Ձայն արարիչ աստուծո գոչե ասելով, եկայք օրտնյալք հորիմո, ժարանգեցեք ըս պատրաստյալս ձեր զարքայությունն ի սկզբանե աշխարի։ Բացեք ինձ ըս թրունս արքայության, զիմդից ընթայն և խոստովան եղեց տյարն։ Տարանիս Հիսուսի Քրիստոսի որս հոֆանու բարքեզ էր Աստված մեր ռոսկու ասե Աստված Տերն մեր Հիսուս Քրիստոս ասե որ հավատահիս ոչ հավատահիս Այլ այն, որ առաքյաց ընզիս, և որ տեսան է զիս, այն տեսան է, որ առաքյաց ընզիս, ես լույս հաշխար եկի, զի ամեն այն, որ հավատայիս, ի խավար մի մնաս է, և եթե ոք լվից է բանից իմոց, ոչ պահես է, ես ոչ դատեմ ըսնա, Անզի ոչ եկի, թե դատեցից աշխար, այլ զի փրկեցից աշխար, որ անարգեզիս և ոչ ընդունիս բանս իմ, գով որ դատե ըսնա բանն, որ զոր ես խոսեցա, նա դատե ըսնա հավուր հետնում, զի ես հանձնեիմ է ոչ խոսեցա, այլ որ առաքյաց ընզիս հայր, Նա ետ ինձ պատվեր, զինչ ասիցի, և զինչ խոսեցայց, և գիտեմ, թե պատվերն այն կյանքն է հավիտյան, արձոր ես ընխոսիմ, որպես ասաց ինձ հայրն, այնպես խոսիմ. Բարք է ձեր Աստված մեր, Սուրբ Խաչիվը սաղաչ է սուգս ձեր, Զիսովակ պրգեսեզ մեզ իմեղաց, և գեծուս սեշ նորի ողորմության իրով, ամենագալ դերասված մեր գեծո և ողորմյա։ Տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, պահպանիչ և հույս ավատացելոց Քրիստոս աստված մեր, պահյա, պահպանյա և օրդնյա, զազգս հայոց, եկեղեցի Հայաստանյայց, ըզմանկունքս
Naev havatatsial zakh inkes yevs tsarayks Ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչիվդ քո վիխաղության հրկյա ազատիա հերևելի եւ հանրեւույթ թշնամբույն արժանավորյա գոհությամբ փառավորեմ քս հայր եւ զորթի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն օրդներ մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ երկինս ես սուրբ եղիցի անուն քո Եկեսե արքայություն քո Եղիցին կամք քո որպես հերկինս եւ հերկրի ասած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած եւ մի տան իրս մեզի փորձություն այլ փրկյաս մեզի չարե զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն